Gyurgyan Cascat, tsankatsats hamematutsum mer oktine. Քննարկում ենք հարց համար 24-ը Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոյան, համեցեք պարոն Սանոյան։ Շնորհակալություն, մեծալգու վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկող փոփոխություններով առաջարկում ենք Սյունիքի, Լոռու, Կոտայքի եւ Գեղարքունքի մարզերի 6 համայնքներին, որոնք միասին ընդգրկում են 33 ազդակիր բնակավայր, համապատասխան օրենքի կարգավորումներից ելնելով համայնքային մասհանումներ իրականացնել, այն է ռոյալթիների 2%-ի մասով։ Ինչպես հիշում եք, մենք նախկինում իրավական կարգավորումներ էինք իրականացրել, որի արդյունքում 23 թվականին բյուջետավորել ենք այս գործընթացը, հաշվարկներ ենք իրականացրել, համայնքների հետ աշխատել ենք, համապատասխան ծրագրերը ներկայացրել ենք, եւ հիմա այդ հատկացումների փուլն է։ Հատկացումները տեղի ունենում հետեւյալ կերպ. նախ հաշվարկում է ամբողջ գումարը, որը այս տարվա համար կազմում է 1 միլիարդ 51 միլիոն դրամ, որի 50%-ը բաշխվում է բոլոր ազդակիր բնակավայրերին, իսկ մյուս 50%-ը բոլոր այդ 6 համայնքներին։ Եվ այս որոշմամբ փորձում ենք այդ բաշխումը իրականացնել, որի արդյունքում Մեղրի համայնքը կստանա 93 միլիոն դրամ, Քաջարան համայնքը 190 միլիոն դրամ, Կապանը 251, Վարդենիսը 185 միլիոն, Ալավերդին 246 և Ծաղկաձորը 85 միլիոն դրամ։ Եվ սահմանված են առաջնահերթություններ, թե այս գումարներով ինչ ծրագրեր կարող են իրականացվել, այնտեղ գյուղատնտեսություն, կրթություն, գիտություն, առողջապահություն, սոցիալական ապահովություն, մշակույթ, սպորտ, երիտասարդության զբաղվածություն, քաղաքաշինություն, ջրամատակարարում, ջրահեռացում, տրանսպորտ եւ ճանապարհաշինություն եւ զբոսաշրջություն, առավելություն տալով ազդակիր համայնքներին, այսինքն այս գումարները պետք է ծախսվեն այդ ուղղությամբ ծրագրերը համայնքները ներկայացրել։ Պարոն Սանոյան, դրանք ինչ գումարներ են եւ ոնց են ձևավորվում, այսինքն այդ համայնքների խոսակցական լեզվով ասած մերձակայքում գործող հանքերը վճարած ռոյալթիներից մենք հաշվառում ենք եւ 2%-ը փոխանցում համայնքներին։ Սա 2023 թվականին արդեն իսկ վճարված ռոյալթիների գումարն է։ Պարոն վարչապետ, մեր կարգավորումն այնպես է, որ մենք 3 տարի հետ ենք գնում, այդպես ենք հաշվարկում, սա 21 թվականին վճարված ռոյալթիների գումարն է, 21 թվականին մեր մետաղական հանքերը բյուջեն վճարել 52 միլիարդ դրամ ռոյալթի, հիմա սա այդ 52 միլիարդի 2%-ն է, եւ այսպես ամեն տարի հաջորդ անգամ մենք 22-ի վճարածը, հետո 23-ի բյուջե։ 3 տարի ամեն տարի վճարելու են 3 տարի առաջ վճարածը։ Այո։ Իսկ մենք որևէ վերահսկողություն ունենք, թե ասցիկ նախատեսված է կոնկրետ ուղություններով, մենք վերահսկողություն ունենք, թե ինչ կոնկրետ ինչ ծրագրեր են իրականացնելու, թե մեն վոլորտային դրամաբանություն։ Վերահսկողություն ունենք, մենք նախ օրենքով առաջնահերթությունները, ոլորտները սահմանել ենք, նաև ծրագրերը մեր նախարարությունն է համակարգում եւ համաձայնեցնում, այսինքն միչեւ մենք չհամաձայնենք, այդ ծրագիրը թույլ չենք տա իրականացնել։ Հիմա կոնկրետ գիտենք այս գումարներով ինչ ծրագրեր են իրականացնելու, եթե կարելի է բարձրաձայնել։ Գիտենք, եւ Մեղրի քաղաքը նախտեսում է մարզադաշտի վերանորոգում, Կապանը Արծվանի բնակավայրի խմելու ջրամատակարարման ապահովման ծրագիր, Սոտքում ոռոգման ներքին ցանց, Վարդենիսի բնակավայրերն են, Տրետուկում ճանապարհի ասֆալտապատում եւ ամենագնացի ձեռքբերում, Կուտականում ոռոգման արտաքին ցանց, Կախակն բնակավայրում ճանապարհի ասֆալտապատում, Ալավերդին նախատեսում է Շնող, Թեղուտ եւ Ճոշկան բնակավայրի ճանապարհային ցանցի բարելավում, Ծաղկաձորը նախատեսում է Մեղրածոր բնակավայրի Սամվել Մուրադյանի անվան մարզամշակութային կենտրոնի կապիտալ վերանորոգում գույքի ձեռքբերում տարածքի բարեկարգում։ Բոլոր ծրագրերը 23 թվականին մեր հետ համաձայնեցվել են, նախագծեր եւ այլն կան, միայն այս փուլից հետո է, որ մենք գումարը բաշխում ենք, որ այս ծրագրերի վրա ծախսենք։ Այսինքն հիմա այստեղ ինչ փուլ են ասել, նախագծերը կան, արդեն պետք է սկսի բուն աշխատանքները, այսինքն նախագծերը կան, այս գումարով շինարարությունն են իրականացնելու։
Մենք իրենց հետ այս նախագծերը համաձայնեցրել ենք, հիմա գումարը կհատկացնենք, իրենք այս տարի կսկսեն այս շինարարական գործընթացները, կամ գույքի ձեռք բերել։ Նախագծերի անհրաժեշտություն չկա որտեղ այնտեղ։ Իրենք անում են, համայնքները անում են, դա տենց է ներկայացնում։ Շատ լավ։ Խնդրեմ հարցեր թեմայի վերաբերյալ։ Չկան հարցեր։ Ըստ այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։